Երբ եք դուք հասել Մասիս ու ինչ պայմաններով Ես սկզբից վեր պատմեմ, դենս կարելի է։ Ես 16 թվականի ես աշխատել եմ որպես բուժակ, կրմդիրի մասնակցել եմ, բենին 16 թվականին համար ապրիլյան պատերազմին ես ավակ շտապ օգնության ավակ բուժքույր եմ եղել այդ համար մեկ են տվել մեզ այդ քան ինչ քան գրեվի գնացել այն ժամանակ էլ մեկ վիրավորներ են բերել ամեն ինչ օգնել եք բոլորին նրանից հետո գրիվը դադարել է այդ քարո այդ քարպենավը 16 թվականին ապրիլյան պատերազմը նրանից հետո խաղաղ աշխատանք կլի հետո նորից այս քարոյա պատերազմը որ սկսել է մեր Հայաստանից շատ բժիշկներ են եկել բժիշկ Տոնոյան տարոնի եկել է իրեն բուժ ազնակազմով մեր աղջիկերքը բոլոր իմ ընկերուհիները իզն հետ եղալա ավակ բուժքույրերնլար ես emergency emergency սարկալ հետո դարձել եմ emergency ավակ բուժքույր աշխատել եմ այդ բժիշկների հետ աշխատել եմ մինչերանը վերջ երբ որ թուրքերը մտել են հադրուտ 44 օրյա ժամանակ մոգ բոլորս մոգ մենք վերդ վիրավորներին տեսել են չեմ կարող պատմեմ թե մեկ ոնց է այդ կարել չմի պատմի ես երազումս վեր մի քիչ չեմ կարողանում քնեմ անմիջապես լացում եմ հետո դրանից հետո մեր տնորենը մեզ կանչի հա մեր հետո դրանից ամսի վեցին Ասիմ սեպտեմբերի 27-ին վեր գրակել են դիվիզին, մեր տունը դիվիզին մոտ է, գրակի օրել է, մեր տունորենը կանչել է ասմա ստելա արի պեն, գրակի օրել է, ես ավակ բուշքույր եմ, դեղերը քո ձերքինա, գնացել եմ, նենց վեր տնից դուրս եմ եկել, իմ ազնագիրի սելածեր կես հեռախոսուս, մի շորը հակած դուրս եմ եկել, էլ իմ տունը հետ չեմ դարձել։ Արդեն վերցրել էին թուրքերը։ Թուրքերը չէ, 27-ին վեր սկսել է պատերազմը, սեպտեմբերի, ես տնից դուրս եմ եկել որպես բուժակ, ես պիտին դղ լինեմ, իմ շատ իզնհդ քույրերն եղա, բոլորն էլ նղն եղա, ով էր հարկավոր էր կանչիլ է տարել, մեր տունորենը, հադրուտ հիշկան էդ գրիվ գնացել է օգնել են, հոկտեմբերի 6-ին հադրութից թուրքերը մտել են հադրութից տեղափոխել են հադրութի շրջանի Այզող գյուղ Այզող գյուղում միջերանը ամսի 10-ը դեղ մնացել եք նրանից հետո ուժեր էր հադրութի գյուղերը շատ հարուստ գյուղերը հադրութու քաղաքը շատ լավ բնություն ունի լաց եք եղել տոնորենը կանչել ասմա դե ես ձեզ կարեմ տանեմ տոնորյան տարոն բժիշկը բոլորիս ասմա դուք ես ձեզանից շատ գոհ եմ, լավ եք աշխատել, նղ մի բժիշկ կարան, եկել է ձերքը գցել, ձեզ ասմա բասրան, անունը տորսրան, դեզ ոնց է աշխատել, մի հատ պրավիզր վարդանալ էլ, Ղասումյան վարդան, ես նա ինքը ոնց եք աշխատել, դեղորայքին հտե, սիստեմեքն եք միացնում, միջեր հիվանդպինին շտացիվը պատրաստա, անմիջապես, որը գալիս ասուր երակային, բժիշկին օգնականը ուրիշա, մինը ուրիշա, ուրշում, որը հիվանդները վերտալյոտավ գարկում էին, բայց անմիջապես երան կրակում էին, բարյակթարները, կարողանում չեք դուրս գալ, հետո ամսի 10-ին բժիշկը մեզ տոնորենը կանչում է, ասում է, ես ձեզ կայաղեր իմ տանիմ Միջեանը Ստեփանակերտ Շուշի։ Մեր աղջիկերքը դեւ հյուր աղբեր ունի, բարեկամ ունի, հյուրան ասում է, ես հյուրան կանչում եմ, ես ամուսինս եմ, իմ ամուսինս է ամսի 10-ին հադրութից դուրս է եկալ իրուկունը, ասում զանգում գարիկ խեչից գալիս ասում այն եմ աղջիկը սելտոն աստացած խեն տոնը պահամ ասում մարա համո չի կզոտ է թորքերենի ընտրալ դուտո խու տոնուս պահամ իրուկունը ժամի 7-ին մեր մեղունները այլա շատ ամեն ինչ տավարը էր գովերը եղա շատ խոզա եղա ոշմ է թեչ Դա մտնում ատունը, տեսնում անմիջապես նա խանութ կար, այն խանութի մոտ այնքան մարդ է հավաքված, այնտեղ մի տղա ասում է ձեզ գարիկ, դու ես մի կողմավը կգնաս, մի ղր աղբյուրավ կգնաս, մտնիս վեճ տղ, հետո գալիս է այդ մարդը զանգում, Եվ որ մի քիչ վերավորները դադարում է, բարձրանում վերև, գարիխը չզգալիս, տեսնամ գարիկի հեռախոսը չի պատասխանում,
garip galise tutak ikasım tutakumu ilan herakhosnelin vertsunum herakhosu vertsunuman asma parul utase asma es parul chigitem herakhosne vertsunuman ilan aznagirner zerkinchinum asan garik gna aznagiret ena derats bidi pokhar ilan aznagiret yerkal el uspe hasrachi ver aznagiri vertsle arats aznagir ilan penan heto tema asma Ülen mi tıkan tık asma et martı gayriki ince divizimi tarayla bastığı çek tokini. Jami yerkusi kesin votov hadırı tiz votov galise azor gyoğu. Galise tık mi yerkor mınımık nani çeto tığa pohvumık masisi şırcani hayaniz gyoğ. İyili kunu empesi galis ve galokçum padim. Galisek masis barikamunim hayanis diyor. Hayanis diyor mi kani ormunumuk. Barikam deristik masisin tunem varzum. En kanla martike yege. Tamiz hiç okunutun en tüştü vel masisin. Yes masisi en kanım hargım sirim. Et jogurtu vermaknerin vermaknerin tüvermez. Produkten tüver. Daje ver mer emitiga çurta yege. Lasmat Tat canganan dernestin pelitaymut. Yes nostumem anusinse asma papi tuvel ganam ekinay hetevis ganuma galisim vitra taksin hoek talis vire taksist vircene asma yes Cebrail zarayelim yes zezanis pochin vircinelo. An men hinçim biz talisin stır yes özüm çim stıras kinim ha mıs özüm stımana stıras asma kinumum hadi pesasel vira vurvacanım Dera pohuma bidi zimur beneral, bidi peşas, toşake ançını. Derans patçarovu hedik derin mürüz çınım Stepan'a göt. Çınım ıç. Ama ays paterazmi zamanak, hep dursa kak Stepan'a gelsin. Ha, ays paterazmi zamanak, mi yerekor araç dursa yegel. Galonan galisir. Ez galona iz zamanak, mi hayt paytunu Stepan'a girdim, paytel. İmatçılık diye hiç var Türkiye'nin garakom ya hiç var beni benzini ha kalonan işte 20 metre galise mu kahrumek heto bidi kalonan antni skorineri kançum bidi gini hivandan ut hivan tera pohin hiç de tera kalayet baytunu kalonan kahruma yelek oru sutkayı kes Ես մեքենայով նստել եմ, ոտերս լրիվ թողացել եմ, սորել եմ, գրցած տեղից մի քիչ շարժվել։ Նա որ եկել եք, անվտանգ եք զգում։ Դե հա, ցավտանի մի բան էլ ասեմ, ին համարյա մի տարի է մուկ Ստեփանագերտ ծոված եք ունում, ոչ պեսով, ոչ դետ, ոչ մի բան, պատկերացնում ես ին գյուղարակներ են, կանաչ լոբիին բերում 3000 մանետ, Varungu 2000, pomidoru 2000. De ne hiç bu hoş çöneyik. Arnumek amen hiç. De 2 tanik, 6 hokiyik. Arnumek otum de hiç anik. Nranic heto el hati en kan hati o çerdim kağnal Andrevi tak hivanda çelim. Men hiç anim. Hima dok huys unek vor mi or kveradarnak Artsakh. Yes, yes. Voş mi depkom ins huys çönem. Yes, das kane paterazmum tasal. İm İm nakhnineris deselin. Yes tınvelim hadruti şırcani arpa yadık yoğum. Ndık Türkiye'ye et yuğu kandilin. İm barikamları tega pohvelin Stepanakert. Hayrıs tune arel, mekundık sovar elek. Aşkatakiye kancel. Nuriz mehoğ kaxtırarlar. Heto yedik dara çeçal. Yes stıgas edver çeçalım asalım bahinçanım hadri tukurçalım. Gönel hasti panajerde ındıq elali, ındıqım aşkadal, ındıq yerkutari el hivandan uçum aşkadilim. Nuriz gınaç el hadri amusnaç el. Yes öz açım dağın düşcam. Daje emir miçerana es balagatan inile şatere düşün yegal mukka karogan alçıkın. Azerbaycan'a asume toğmanan mer orenknerov mer sahmanadır. Yes voş mi depkom. Kovki aprenk. Çe yes. Yes voş mi depkom. Yes çem havadım. Yef vor hadruti xornak bürün asın. Hadruti xornak bürün martik mortelin. Duruşakum ptatel arçakı. Mart entesno Voş mi depkom yet çiğder nalındı. Yes, lanına mahatadini mi dağ et kan banere de sarçınım. Yev aveli şad ban karim asim. Yes, yes im ahcik torunem.
աղջիկ թորս կեսը ստղա կարթալ 10-րդ դասարանը, կեսը Ստեփանակերտ, կեսը հա 3 տարի Ստեփանակերտ դարձա, միշտ 10-րդ դասարանը ավարտի, ընդդեղ մի աղջիկ թորանս վրա գրել են, որ դուք ձեր մասնաճյուղը ստղա, եկստեղ ինքը ասալա բա հավցեմ փակա Եսուս ջան, վխցալակ, էլ ասա գալոնան քիչինեն չաղ, ընդդեղ ընթունվալա մենք մի դիստը կարտիկ ես եկեր ամշտը չինի ծավտ տանի։ Դուք կան տարեկան եք։ Ես 69 տարեկան եմ։ Երբ եք բռնի տեղահանվել Արցախից ու ինչպես եք կարողացել հասնել Մասիս։ Դե երբ որ կռիվը սկսվեց, պատերազմ էր, նոր մեզ բան ասին տեղահանում ենք, էլի, տեղահանում ենք ստեղ, տեղահանվել ենք, մի 3-որ ճանապարհներին դենց եկել ենք, հասել ենք ստելի։ Եկել ենք ստե, բայց դեռ լավ որտեղ չունենք մնալու։ Հիմա այս պահին որտեղ եք մնում, ընտանիքով եք։ Մենք ես եմ եկել տղաս ա։ Երեխուս հետ եմ էլի ես։ Որտեղ եք հիմա ապրում։ Հիմա տեղ չունենք մնալու, ստեղ ենք որ։ Համայնքապետարանում, դրսում։ Չէ, ստե մոտիկ տեղ իրիկունը տեղ տվին բան ա, տենց ժամանակավոր։ Ժամանակավոր բան ա, էլի մանկապարտեզ ա տեղ քնել գիշերը։ Հենել հին բան ա, հին մանկապարտեզ էլի տենց ավերակ բան։ Ինչ եք հասցրեց ձեզ այդ վերցնել։ Ոչ մի բան չենք վերցրել, շորեր ենք վերցրել հագնելու համար։ Միայն շոր։ Միայն շոր ենք վերցրել։ Ես տունն եմ եղել, տղաս ծառը եղել ինքը։ Ինքն է աշխատել, ինքն է ծառայել։ Ծառը եղել ինքը։ Հիմա ձեր ապագան հետագա կյանքը ինչպես եք պատկերացնում այստեղ։ Ես իմ լավ բան չեմ պատկերացնում ստեղ ես։ Իսկ նպատակ ունեք գնալու Հայաստանից։ Չէ, տենց ստեղ չունեմ գնալու, բայց դեսքի ստեղ էլ չգիտեմ ինչ պիտի անենք։ Անվտանգ եք զգում ձեզ Հայաստանում։ Հլավոր, հա, անվտանգ եք զգում, բայց չգիտեմ հետագայում ստեղ ինչ կլինի, ստեղ էլ կռիվ կլինի, չգիտեմ այդ մեկը։ Կարող է ստեղ էլ լինի։ Իսկ ինչ վիճակում թողեցիք Մարտունին դուրս եկաք, բոլոր բնակիչները միանգամից տարհանվեցին, թե որ դուք դուրս եկաք, էլի կային բնակիչներ։ Չէ, մեզ 2 օր ժամանակ տվին սաղ դուրս եկանք, որովհետև իրանք արդեն մտնում էին, թուրքերը արդեն մտնում էին ներս, որ մենք դուրս էին գալիս, իրանք մտնում էին արդեն։ Ստեփանակերտ եմ տեսել թուրքերը, իրանք արդեն դեղ էին, երբ հասել ենք Ստեփանակերտ, որ պիտի գայինք Հայաստան, դե մտել էին պոլկը, ծորն էին մտել, դե տեսել եմ ես իրենց, որ եկել են արդեն իրանք։ Բայց դուք կմտածեիք երբևէ, որ այսպես կարող է լինի Արցախի ճակատագիրը։ Չէ, չենք պատկերացրել, որ մենք դեղից դուրս կգանք, այդ մեկը չենք պատկերացրել։ Չենք պատկերացրել, որ դուրս կգանք, չէ։ Իսկ հույս ունեք, որ մի օր կվերադառնաք։ Եթե թողեն, ես սիրում եմ դե։ Եթե մեզ թողեն, ես կգնամ։ Ես իմ ծննդավայրը շատ եմ սիրում։ Ես չեմ ուզում, որ ուրիշ տեղ մնամ, սիրում եմ դե ես։ Իսկ որ վերաինտեգրման մասին են խոսում, ադրբեջանցիների հետ կողք կողքի ապրեք, դուք դա հնարավոր եք համարում։ Չէ, հնարավոր չի։ Դա հնարավոր չէ, իրաց հետ չէ։ Չէ, չեք կարա իրանց հետ ապրենք։ Բայց սաղ այդ հույսին են, որ մենք մի օր գնալու ենք, ստեղ էլ սաղ ասում են մի օր գնալու ենք, տենց մտածում եմ գնալու ենք էլ հույս են տալիս։ Հույս ունեք, որ գնալու եք։ Չենք գնալու է, այդ սրտներս է, հա, այդ սրտներս է տենց, ուզում, որ դեմ ծնվել, մեծացել ենք, ուզում ենք, որ դե ապրենք, բայց ով է թողում են գնալու դե։ Չէ, էլ չեն թողի իրանք։ Մեր Մարտունի 2 կնիկ է մնացել, ասմա իրանց թուրքերը ճանապարհել են, ասմա մնացել եք, ասմա ստե ինչ անեք։ Հա, այդ երկու հա, տրանս ճանապարհել են։ Իրանք այդ 2 աղջիկը ռուս են եղել, մնացել են, երևի որ իրանք ռուս են, էլի կթողեն, բայց իրանց էլ չեն թողել։ Իրանց ճանապարհել են, ասեն, դուք մեզ պետք չեք ստե։ Մարտունը բնակիչներ են եղել երկուսը։ Հա, բայց ռուս են եղել իրանք։ Հանել են, իրանց էլ են հանել։ Իսկ կային մարդիկ, որ ուզում էին մնային, բայց իրենց հանեցին, սուտ անվտանգությունից ելնելով Մարտունիում։ Չհասկացա ինչ, ոնց։ Կային մարդիկ, որ իրենք մտածում էին, որ չէ կմնան, ինչ է լինի, բայց իրենց հանեցին։ Ոչ մեկը չէին ուզում գային։
Ոչ մեկը իրանց տանից չէր ուզում դուրս գար, դե մեզ ասել են, որ պիտի դուրս գաք ստեղից։ Ոչ մեկ չէր ուզում գար։ Ոչ մի քնի չէր ուզում, որ ստեղ փոխվեր ստեղ, ասում են, չենք ուզում որ գնա։ Ես ում հարցել եմ, ասում են, ես չեմ ուզում ստեղից գնա, նույնն էլ ես։ Ես էլ չեմ ուզում գամ ստեղ։ Հիմա այստեղ Մասիսում կամ Երևանում ինչպես կարող եք աշխատել, ինչպես ապրել, ինչպես պետք է ապրեք։ Դե որ տուն ճարենք, գոնե գործն էլ կարելի է ճարած, բայց դե հլա որ տունը չենք ճարում։ Հեսա տղաս 3 օր աստեղ տանը մանգալիս, արդեն ժողովուրդ այնքան շատ են ստեղ եկել Ղարաբաղից։ Տեղ չկա, սաղտները զբաղեցրած է, տեղ չկա։ Նա վարձով տներն էլ չկա, ման են գալիս, հիսա վարձով էլ չկա։ Հա, 3 օրա ման են գալիս, դե չեն ճարում։ Իսկ Սյունիքի մարզ, Վայոց ձոր, Տավուշ չեք ուզում այն մարզ այդ մարզ գնալ։ Տեղ բան է, էլի, այդ սահմանները չի։ Դե ոնց որ կռվի գոտի է, մենք դե մի տեղից փախել ենք եկել, ստե մեկ էլ չգնանք, էլի, դե ինձ առաջարկել են, որ գնամ Մեղրի, գնացել եմ, դե տեսել եմ։ Ես դե որ կռվի սկսի, չեմ էլ կարան դեից փախչեմ դուրս գամ։ Այնքան հեռու է, ես երբ պիտի դեից դուրս գամ։ Դրա համար թողեցի դուրս եկա տեղից։ Բայց դեմ ես ուզում էի, որ դա տեղ տայի, ես դա չեմ կարամ նոմ, ոտև դեղ է կրիվ կրնի, դրա համար չեմ ուզում տեղ։